Շնորհակալություն, հարգելի փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 23-րդ հարցով ձեր քննարկմանը ներկայացվում Հայաստանի Հանրապետության 20 թվականի պետական բյուջեն վերաբաշխում, Հայաստանի Հանրապետության կառավարության 19 թվականի դեկտեմբերի 26-ի 19-19-N որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություններ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը գումար հատկացնելու մասին կառավարության որոշման ընդունման վերաբերյալ նախագիծը։ Հարգելի գործընկերներ, սուրի նախագծով պետությունը վերահաստատում է իր հանձնառությունը սպորտի ոլորտում մեծ դերակատարություն ունենալու եւ ըստ էության նոր ծրագիր է մեկնարկում։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունում Օլիմպիական խաղերի ծրագրում ընդգրկված մարզաձևերի աշխարհի եւ Եվրոպայի առաջնությունների չեմպիոններին եւ մրցանակակիրներին գործող մարզիկներին, ինչպես նաեւ 21 թվականի ամառային Օլիմպիական խաղերին մասնակցելու համար վարկանիշ ձեռքբերված մարզիկներին Օլիմպիական խաղերի ծրագրում ընդգրկված մարզաձևերի Հայաստանի Հանրապետության հավաքականների մարզիչներին եւ բժիշկներին ամսական խրախուսման վճարում չի տրամադրվում, ինչը արվում էր նախկինում ոչ պետական այլ աղբյուրից, սակայն ամիսներ շարունակ դա դադարեցվել է եւ ծանր կացության մեջ են հայտնվել մեր մարզիկները եւ մարզիչները։ Հայաստանի Հանրապետության 20 թվականի պետական բյուջեն վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 19 թվականի դեկտեմբերի 26-ի 19-19-N որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշման ընդունմամբ հնարավոր կլինի յուրաքանչյուր ամիս սպորտային նպաստ տրամադրել գործող մարզիկներին, ՀՀ հավաքականների մարզիչներին եւ բժիշկներին եւ բարելավել նրանց սոցիալական վիճակը, որը միաժամանակ նշանակում է կարեւորել սպորտի դերն ու նշանակությունը եւ դրանով իսկ աջակցել նաեւ մարզաձևերի զարգացմանը, նպաստել հանրապետության հավաքականներին ավելի ակտիվ հանդես գալու միջազգային մրցումներում եւ մրցաշարերում օժանդակել նվաճումներին։ Ներկայումս ուրեմն 21 թվականի ամառային Օլիմպիական խաղերին պատրաստում են 6 մարզաձևերի առաջադեմ մարզիկները։ Մարզիկների հետ աշխատում են Օլիմպիական մարզաձևերի մեծահասակների հավաքականների 1 գլխավոր եւ 2 մարզիչները եւ բժիշկները կամ ներսողները։ Ուզում եմ ասել, որ ծրագիրը նախատեսված է մինչեւ 2020 առնվազն մինչեւ 2021 թվականի օգոստոսի 1-ը, մինչև Օլիմպիական խաղերը, դուք գիտեք, որ Օլիմպիական խաղերը ուրեմն տեղափոխվել են, նախատեսված է, որ բյուջեվ կհատկացվի 556 միլիոն 1 տարվա համար, այս տարի նախատեսված է 232 միլիոն դրամ, առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Այս ծրագիրը ենթադրում է, որ շարունակական բնույթ է կրելու, այսինքն այս ֆինանսավորումը մենք հետագայում միշտ արդեն պետական միջոցներով ենք տալու։ Պարոն փոխվարչապետ, քանի որ նախկինում այլ աղբյուրներից է դա արվել, հիմա դա դադարեցվել է եւ առաջիկայում Օլիմպիական խաղեր են, պետությունը այս հանձնառությունը ստանձնում է, այնուհետեւ Օլիմպիական խաղերից հետո եւ հաջորդ տարվա ընթացքում մենք քննարկենք այլ հնարավորություններ, բայց ես ուզում եմ ասել, որ արդեն իսկ այս տարին այս ուրեմն ամիսների ընթացքում մենք էլի փոփոխություններ արել ենք, դուք հիշում եք երևի, որ Օլիմպիական չեմպիոնների համար գումարներ կրկնապատկվեցին եւ ամսական վճարներ կրկնապատկվեցին աշխարհի չեմպիոնների համար, մենք մցրեցինք նաեւ երկրորդ եւ երրորդ մրցանակակիրների համար ամսական վճարներ ընդվորում մինչև կյանքի վերջ, ծմա, այնպես որ սրանք շարունակական բնույթի են, մենք պետք է նայենք, որ նախ արդյունավետ նախապատրաստենք Օլիմպիական խաղերին, այնուհետեւ նաեւ արդյունքներից է կախված, թե ինչ ծրագիր հետագայում կիրականացնենք։ Հարցեր, հարգելի գործընկերներ, խնդրեմ պարոն Ջանջոբազյան։ Շնորհակալ եմ, հարց չի ուղղակի, թե պետ համոզված եմ, որ պարոն Հարությունյանը չի մոռացել, բայց այդուհանդերձ կխնդրեի, որպեսզի արձանագրվի, որ պետքա բյուջեի նախագծի համար ներկայացված հայտում այս որոշումից բխող փոփոխությունը իրականացվի, որպեսզի հայտը իր մեջ ներառի նաև այս նախագիծը առանց ընդհանուր չափականակ ավելացնելու։ Շնորհակալ եմ։ Պարոն Հարությունյան։ Միանշանակ պարոն Ջանջուղազյան, անցած կոմիտեի նիստին վերահաստատել եմ, հիմա էլ կրկնակի վերահաստատում եմ։
Եթե այլ հարցեր չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է։